Ժամով սեղան են առաջարկել Թամանչայում։ Ոնց կարելի էր, եթե դա ձեր մոտ վրդովմունք է առաջացրել, միանշանակ դա մեր բացթողումն է։ Առնվազն այն առումով, որ դրա պատճառ լիարժեք ձևով չի բացատրվել ու առաջացրել է ձեր մոտ ինչ-որ այլ տպավորություններ։ Բայց խնդիրը նրանումն է, որ երբ որ ռեստորանը առաջարկ է անում 2 ժամով սեղան տրամադրել, այդ նշանակում է, որ ինքը փորձում է, ջանքեր է գործադրում ձեր ցանկությունը կամ ձեր այցելությունը բավարարել, չնայած նրան, որ ռեստորանում կան ամրագրումներ բավականին շատ, որը թույլ չի տալիս երկարաժամկետ ամրագրում վերցնել։ Այո, դա նաև շահավետ է ռեստորանին, հավելյալ անգամ վաճառել, այսպես ասած, այդ սեղանը, բայց կարծում եմ, այս դեպքում դա ստացվում է փոխշահավետ համագործակցություն ու ընդհանրապես դա ամբողջ աշխարհում ընդունված մշակույթ է, այսպես ասած։ Ես ձեզ երաշխավորում, Քամանչան դա միտումնավոր չի անում։ Մենք ունենք ուղղակի նախապես ամրագրումներ, որոնք արված են օրվա սկզբին, օրվա հատկապես վերջին, եւ այդ արանքում, եթե մենք ունենք պռաբելներ, այդ պռաբելները սիրով առաջարկում ենք այն այցելուներին, այն հյուրերին, որոնք առանց ամրագրման ցանկություն են հայտնում իրեն ժամանակը անցկացնել ու մեր համովությունները վայելել Քամանչայում։